Գնա հանգիստ ծառայի։ Ես էլի հանգիստ կծառայեմ, բայց ձեր պահվածքը երբեք չի փոխվի։ Էլի ա եղել սենց դեպք է, որ դուք սաղ մասերը քաշել եք, ինձ բան չի մնացել։ Ինչ եք տղուն նեղացնում։ Ախպեր, մեր վաշտից ա, մենք մեր հարցերը կլուծենք, կպարզենք, կհասկանանք։ Բրատան, քեզ ինչի միշտ չի ասել։ Բրատ, ասա մի վախեցի։ Որովհետև իրանք սաղ քաշում են իրանց, տակ ինձ բան չի մնում։ Հերիք ա հեքիաթներ պատմես։ Թե չէ իսկականից կսվաղեմ ասֆալտին, արա։ Ինչի պտի խաբի։ Տղեն ինչ կա, էդ էլ ասում ա։ Ախպեր, в общем, լավ ա, հա։ Հələ մի րոպե, ուր ես գնում, քո հետ եմ խոսում։ Ախպեր, ես քո մոտ արդարանալու բան չունեմ։ Սա տես, ես դրանց ինչ եմ անելու։ Տղեն ասաց, որ առաջի թեման է չի, որ տենց բաներ են անում։ Ավելի վատ իրանց համար։ Քանի հոգով եք կերել միսը։ Այ Մակար ջան, տես բան չի ելե, որ միսը մենք քաշենք ուտենք։ Քանի հոգով եք կերել այդ միսը։ Չգիտեմ, չեմ տեսել։ Ոնց։ Մի սեղանի շուրջ 10 հոգով նստած եք եղել, չգիտեք ով ա կերել, ով չէ։ Այդ Կարպիսը կողները չի եղել, որ մտ ալկաշների հետ քաշեր։ Զինվորի վրից տանում եք, արա։ Չգիտեք, որ էդի զինվորի վրից տանել ա։ Էդ ի՞նչ է նշանակում, ով շուտ հասնի, էնի ա միս ուտում։ Լսեք, ձեզ ինչ եմ ասում։ Որտից ուզում եք ճարեք, գնում եք քաղաք, ինչ եք անում։ Էդ տղեկ այսօր պտի միս ուտեն։ Հասկացա՞ք ինձի։